Արցախի կարոտը հանգիստ չի տալիս 8-ամյա Իզաբելային հայրենի հաթերքին։ Հրաժեշտը կոտրել է մանկական նուրբ սիրտը, անասելի հոգեկան ցավ պատճառել աղջկան, որ չի հասցրել հրաժեշտ տալ ընկերներին, ուսուցիչներին ու ամենակարևորն է ծննդավայրին։ Տերա չունեի ուսումս բնցալ չու, իմ հայրենի քմես չմիրել։ Դու տարեկան գյուջուր խոհատը ամս դույս եմ եկան։ Հարցունա եմ արտոնը կյանքում կյասը են կուտոնը տեղ, որ կյաս մի տեղ ընդեղա քեստորինի մինա, կուտան կարոտը տիններ չի ընտե, կուտոնը հայրենի կտակ մարդում հրդեցը վալս։ Ես միշտ երազում իմ վար հայրենի կմս կպրծնեմ դպրոցս, ուսումս կամարդեմ, իմ երազած գործերին կհասնեմ, բայց կյանքմս կտամալ չի։ Սել այմ հայրենիքը Հայաստանը, այմ հայրենիքը, բայց հողարաբաղում չում հիմա Հայաստանը, Հայաստանը մի դրոշը նույնը չն, մի հայրենիքը նույնը չն, մի տոնը նույնը չն, հինգերը նույնը չի, դպրոցը նույնը չի, քո ամերիչը նույնը չի։ Իզաբելան չի հաշտվում նոր իրողության հետ։ Լոռի Բերդում իրավագ եղբոր հարկի տակ է ժամանակավորապես տանել ընտանիքը, բայց երեխան արդեն մի քանի օր ծանր ապրումները հաղթարել չի կարողանում։ Մայրն ասում է, Իզաբելան յուրահատուկ երեխա է, խոսել սկսել է, երբ դեռ 6-ամսական էր, փոքր տարիքից զարմացրել է իր անզուսպ հայրենասիրությամբ ու հիմա, երբ հայրենազուրկ են, հանգիստ գտնել չի կարողանում։ Դպրոցից որ եկավ, հասավ, բերեցին տուն, հասցրին, դե գիտեք որ պիտի փախնենք, հենց առաջի օրը սումկեն վերցրեց ու գրքերը, ուրիշ ոչ մի բան, ինքը։ Բայց ինքը հրաժեշտվեց, հետ նայեց ու աչքերը ջրով լցրած դուրս եկավ, ինչ անի։ Արցախին հրաժեշտի օրից մինչև հիմա երեխայի աչքերը չեն չորանում, սփոփանքի խոսքեր չի գտնում 6 երեխաների մայրը։ Իզաբելան զարմանալի երեխա է, ասում է, մեծացել է ինքնուրույն, սովորել գերազանց ու փայլել հասուն մարդու մտքերով։ Երեխան ամեն ինչ հասկանում է, բայց չի հաշտվում անարդարության հետ։ Այդ ինչպես է, որ պետք է թողնի հայրենիքը, տունը ու իր գյուղում, իր հայրենիքում տեսնի օտարի ոտքն ու առհասարակ հազարավոր մարդկանց փախուստը, սա իր համար անհասկանալի է, անբնական։ Մուկ դաժը թորքերը նհեց ընտեստ ու վար մի դրոշը կտնգա, մար Ղարաբաղին, բայց յուրակ նկարում ընգիչում արտեսալնք, վեսբուկը ընգիչում ար, թորքերում արտեսալնք ձեր դրոշը, մի խաչը կտիրան հետը լպեներա, դաժը հիմը հստում են Ղարաբաղ արդեն տատին պապիկի իրայալու դրոշտին, մամը ընտեղ տիրած է մեր դրոշը, վեսբուկ մանդիմում տմալ, տեսալ բուցը մեր դրոշն է կսախ վերացում, շկոլ են դելը ճղալում է չատ, մեհեք ես տիտային տանջում, ես կյանքումս միշտ երազալու ար թորքերին դիմ մեջ, մեր հայրենիքը հաղթ է, արդարինի մեր հայրենիքը, դուշ չկյանք մեր Ղարաբաղան, ու բապշե մի զող չինի, մի աղբեր կամ մի հարազատ մահացած չինի։ 9-ամիս շարունակվող բլոկադան հանապազորյա հացի համար պայքարը ավարտվեց հայրենազրկմամբ, ու այս ամենը քաղաքակիրթ մարդկության առաջ, ասում է Շողիկը, Արցախը լքել են տրակտորով, գաղթի ճանապարհը բռնելուց առաջ հասցրել մի քանի շոր վերցնել ու ընտանեկան ալբոմը հիշողությունները վառ պահելու համար։ Դրս հետ էր նայում իր ապտոյի, որ բաջերով ասեցի, ապտոն քո կենք չի թողիր, պետք չի քո ապտոն, ինձ դու ես պետք, թողեց ու եկավ ապտոյի գլուխը, դուռները փակեց, թղթերը վերցրեց ու դուրս եկավ, ինչ արած, մի հատ մի կանեստրը 20 լիտրը 100,000, ես աշխատանքով ապրող մարդիկ, ես ինչքան տամ, որ ես կարամ հասնեմ Երևան, որի ցելուզեց ասես չկա, գյուղապետին զանգեց ասես գարյուչի եմ ուզում, ասես չկա։ Տիկին Շողիկը 54 տարեկան է, 4 պատերազմ է տեսել, արդեն երկրորդ անգամ տուն կորցրել, 92-ին առաջնեկին է ունեցել, երեխային թաքստոցներում մեծացրել, նույն ճակատագիրը կրկնել են նաև իր աղջիկները, 6 զավակներից 3-ն ամուսնացած են, երեխաներ ունեն, բայց խաղաղ ապրելու կարոտ են։ Որ հետ ես նայում ժողովրդին, տեսնում էր կալոնաները, սիրտը ուզում է թե պայթի, ես ինչ ա կատարվում,
Ոնց կարաս ասես 21-րդ տար, հետ ես գնում 15-րդ տար, ոչ թե 21. Ցեղասպանություն, նույն ցեղասպանությունը, եթե չկարայի ժողովուրդը դուրս գան, ցեղասպանություն էր կատարվելու։ Ամենից դժվարը եղել է հարազատների շիրմաքարերը թողնելը, տան դռները բաց անասուններին ու բակիշանը սոված թողնելը։ Դուրս են եկել վերադարձի հույսով, բայց տիկին շողիկի ցավը հիմա նաև կրտսեր դստեր առողջությունն է։ Հոգեկան ծանր ապրումներն ազդել են երեխայի առողջության վրա, արդեն մի քանի օր է ջերմում է, մայրն անզորությունից չգիտի անելիքը։ Թերևս միայն երբեմն փորձում է ժպտալ, սպասելով Իզաբելայի ժպիտին, իսկ ժամանակավոր հարկի տակ երեկոները լցվում են Իզաբելայի դողացող ձայնի ելևէջներով, որ ավելի են սաստկացնում կարոտի ցավը։ Հայեր, միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք, դեռ ճափա ունիք, պիտաստիկ սասուն, քաջերի հողը մեզ է սպասում, դեռ ճափա ունիք, պիտաստիկ սասուն, քաջերի հողը մեզ է սպասում։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, անկյուն գումարած 3-րդ հեռուստաընկերություն։